հարգելի գործընկերներ, իզուր չէ, որ Գյումրին համարվում է սպորտի մայրաքաղաք, գյումրեցիներ Յուրի Վարդանյանը, մնացական Իսկանդարյանը, Ռոբերտ Էմյանը, ի դեպ, ուզում եմ ասել, երկար բանակցություններից և պարոն Էմյանի հետ հանդիպումից հետո խնդրել ենք մեր Գյումրու ավականի անդամներին, որպեսզի պարոն Էմյանի 35 տարի առաջ սահմանած ռեկորդը, մինչ այժմ չգերազանցած ռեկորդի արդիվ, նախագիծ ներկայացնենք Գյումրու քաղաքապետարան, որպեսզի վերանորոգվի հենց այն ցատկուղին ու ցատկապոսը, որտեղ մարզվել էր պարոն Էմյանը. Հարգելի գործընկերներ, ինչի համար է նախաբանս, որովհետև հաջորդ սերնդի համար պարտ է լինելու նման նվաճումներ ունենալը։ Համայնքապատկան մարզադպրոցները մեմ ասած շատ վատ վիճակում են։ Օլիմպիական չեմպիոն տեղած մարզադպրոցում հողի և փոշու մեջ են մարզում երեխաները։ Շիրակի մարզի միակ փակ լողավազանը, որոշ ոչ միայն սպորտային նշանակություն ունի Գյումրու համար, այլ նաև առողջ ապրելակերպի շատ վատ վիճակում է, այսպես կարող եմ շատ երկար շարունակել։ Հարցս ինչումն է։ Ինչ պետական ծրագրեր կան 23 թվականի Գյումրիում սպորտդպրոցների վերանորոգման համար, կան արդյոք ծրագրեր թաղերում մինի ֆուտբոլի, վոլեյբոլի, բասկետբոլի դաշտուր կառուցելու, օրինակ Անի թաղամասում բնակում է մոտ 20,000 բնակիչ և չկա մի տեղ, որտեղ երեխաները զբաղվեն սպորտով։ Ի դեպ, այս հարցով ևս նախաձեռնությամբ են հանդես եկել քաղաքացիական պայմանագիր Գյումրու ավականիները և հայտնել իրենց պատրաստակամությունը աջակցել ինչով կարող են։ Ես հասկանում եմ, որ խոսում եմ համայնքապատկան կառույցների մասին, որ դրանք վերանորոգումը համայնքի ղեկավարի խնդիր է, բայց երեխաների համար մեկ է հոակներ են, թե պոակներ։ Եվ շատ հաճախ համայնքի ղեկավարները սուբվենցիոն ծրագրերը ոլորտային չեն ուղղում սպորտի կամ մշակույթի համար։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, բայց թույլ տվեք նկատել, իհարկե ես չգիտեմ, թե կոնկրետ այդ վասկուղին և ցատկափոսը որտեղ են, բայց մեր քաղաքականությունն է, որ առանձին վերցրած ցատկուղի և վասկուղի և ցատկափոս չնորոգել, որովհետև համաձայն է, ենթադրում եմ, որ դա մարզադաշտում պետք է լինի, պատկերացրեք, որ մենք տենց Եվրո ռեմոնտ ենք անում ցատկափոսը և վասկուղին, և դա խարխուլ մարզադաշտում ալնում, ցավոք Հայաստանում այդպիսի տեսարաններ շատ կան, երբ որ ասենք ենթադրենք մի դպրոցի դասարան ենք նորոգում և մի տարի խոսում, որ մենք այս դպրոցի դասարանը նորոգեցինք, բայց որ դպրոցում սանհանգույց չկա, ոչ մեկ դրա մասին չի խոսում։ Դուք գիտեք մեր քաղաքականությունը, որ մենք Գյումրիում կառուցում ենք երևի հանրապետական նշանակության մի մարզադպրոց, Արթուր Ալեքսանյանի մարզադպրոցը, և որը այնպիսի ստանդարտով է կառուցվում, որ նույնիսկ միջազգային մրցաշարեր հնարավոր լինի հյուրընկալել, և նաև ինչ ծրագիր կա 2023 թվականին ձեր նշած մարզական օբյեկտները վերանորոգելու, և 23, և 22, և 21, և 24, և 25 թվականներին կան սուբվենցիոն ծրագրերը, և համայնքի մասնակցությամբ մենք պատրաստ ենք իհարկե աջակցել, որպեսզի համայնքը վերանորոգման աշխատանքներ անի, բայց մյուս կողմից ես ուզում եմ ընդգծել, որ մենք մոռանում ենք, որ մարզադպրոցը ինքը շենք է, ինքը առանց բովանդակության մեծ հաշվով ընդամենը գործի կեսն է, և մենք այս տարվանից նաև մեկնարկում ենք մարզիչների կամավոր ատեստավորման ծրագիրը, որտեղ նրանք աշխատավարձի հավելավճար կստանան, ընդ որում ի հեճուկս նրանք, որ դրանք համայնքային ենթակայության կազմակերպություններ են, մենք որոշել ենք, որ բյուջեից այդ մարդկանց հավելավը ճար պիտի տանք, որպեսզի նաև լրացուցիչ ծրագրեր անենք, նաև որպեսզի երեխաների մասնակցությունը սպորտային խմբակներին և մարզումներին, ընդ որում բովանդակային ուրիշ փոփոխություններ ենք արել։ Մենք հիմա ուղղակի ֆիզկուլտուրայի դասաժամերը ուղղակի 45 րոպեանոց ինչ-որ մին գտնվելու վայր չենք դարձնում, մենք կրեդիտների համակարգն ենք նաև ներդնում, որպեսզի նաև աշակերտները կարողանան, օրինակ ֆիզկուլտուրայի ժամին, եթե իրենք ավելի նախընտրում են ըմբշամարտը, նույն ժամերին մասնակցեն հավելյալ ըմբշամարտի կամ այլ մարզաձևերի պարապմունքների, և դա կդիտվի որպես ֆիզկուլտուրայի դասին մասնակցություն և գնահատական։ Մյուս կողմից մենք խոստացել ենք, ես անձամբ խոստացել եմ, որ բոլոր այն մարզիկները, ովքեր կդառնան օլիմպիական չեմպիոն, իրենց անունով
Հայաստանում մարզադպրոց կհիմնվի։ Դուք շատ ճիշտ նշեցիք, որ Գյումրին մեր սպորտային մայրաքաղաքն է, եւ բայց մենք ուզում ենք բազմաթիվ սպորտային մայրաքաղաքներ ունենք, եւ ես խոստանում եմ, որ քանի գյումրեցի առաջիկա օլիմպիադայում նվաճի ոսկե մեդալ, մենք այդքան նոր մարզադպրոց ամբողջությամբ բյուջեի հաշվին կկառուցենք անվանական Գյումրիում, եւ ես Արտուր Ալեքսանյանին անձամբ խոստացել եմ, որ եթե ինքը մի անգամ էլ դառնա օլիմպիական չեմպիոն, Շիրակի մարզի կամ այլ մարզի, այլ բնակավայրում կլինի եւս մեկ Արտուր Ալեքսանյանի անվան մարզադպրոց։ Հենց ճիշտ նկատեցիք, այո, կարող է նաև Գորիսում լինի, կարող է Մեղրիում լինի, ես չգիտեմ, ինչ որ մի, այսինքն կարող է Շիրակի մարզում լինել, կարող է Շիրակի մարզում չլինել։ Եվ քանի գյումրեցի, եւ գորիսեցի, մեղրեցի, երևանցի օլիմպիական չեմպիոն լինի, այդքան մենք իր անվանական օլիմպիական մարզադպրոց ենք կառուցելու պետական բյուջեի հաշվին։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, շատ վտանգավոր, գյումրեցիները հիմի ավելի մոտիվացիա կունենան նորից օլիմպիական չեմպիոններ լինելու, մեդալներ բերելու։ Հասկանում եմ, պարոն վարչապետ, որ հոակները սուբվենցիոն ծրագրերով են արվում, բայց համայնքապետերը շատ դեպքերում սուբվենցիոն ծրագրերը ավելի երևացող գործերի ասֆալտապատման վրա են օգտագործում եւ ոլորտային պաշտպանություն չի լինում այս պարագայում։ Կառավարությանը խնդրելու եմ, որպեսզի ավելի արդյունավետ այդ սուբվենցիոն ծրագրերը եւ կառավարության գումարները ծախսելուց հետեւական լինեն, որպեսզի համայնքապետերը պաշխեն սպորտ դպրոցներ, մշակութային կենտրոններ, միայն ասֆալտի վրա չգնա այդ ծրագրերը։ Եվ իհարկե Ռոբերտ Դեմյանի մարզը այդ ցատկապոստն ու ցատկուղին մարզադաշտում է, ուղղակի այդտեղ հենց համայնքը պետք է մասնակցի, որտեղ այն վայրն է, որտեղ հենց Դեմյանը մարզվել է։ Իսկ Արտուր Ալեքսանյանի նոր մարզադպրոցում, որ կառուցվում է, անցյալ տարի փոխվարչապետ պարոն Մատևոսյանը, որ եկել էր, մենք առաջարկեցինք, որ հենց այդտեղ էլ ունենանք միջազգային ստանդարտներին համապատասխան ցատկապոս, եւ շատ շնորհակալ եմ, որ կառավարությունը այնտեղ եւս ավելացրեց այդ միջազգային ստանդարտների ցատկապոս ու ցատկուղին։ Պարոն Արուսանյան, ձեր ասածը թող լինի ամենամեծ վտանգը, որին կառավարությունը ստիպված է դիմակայել, մենք պատրաստ ենք հաճույքով։ Ռոբերտ Դեմյանի մասին ասեմ, որ գուցե շատ տեղակ չէ, բայց պարոն Դեմյանի աջակցությամբ նաև հիմա Արտաշատում իրականացվում է մարզադաշտի, թեթև ատլետիկայի մարզադաշտի վերանորոգումը։ Պարոն Դեմյանը տրամադրել է, այսպես ասած, դաշտը, դաշտի հատվածը, դա հատուկ ժամանակակից սարքավորումներ են, ծածկը, իսկ կառավարությունը իրականացնում է արդեն մարզադաշտի վերականգնումը, եւ այն ինչ որ իմ պատասխանը չէ նշանակում, որ այդ մարզադաշտը, մեր մարզադաշտի վերականգնումը չենք դիտարկի, իհարկե կդիտարկենք, որովհետեւ տեսեք, երբ որ մենք ասում ենք օրինակ անվանական մարզադաշտեր, մարզադպրոցներ, դա ոչ միայն հարգանքի տուրք է մեր մեծանում մարզիկներին, այլև իմ կարծիքով դա նաև սպորտի և կոնկրետ մարզադպրոցի բրենդավորում է, որովհետև երեխաները ավելի հաճույքով կգնան այդպիսի մի ականավոր մարզիկի անունը կրող մարզադպրոց, ընդ որում նրա կենդանության օրոք, հույս ունենալով, որ նրա տենտեղ կշփվեն, կտեսնեն, գուցե նրա խորհուրդները լսեն, քան թե ուղակի, չգիտեմ, ես ինչ փողոցի վրա գտնվող ուղակի մարզադպրոցը, եւ մենք իհարկե բոլոր այդ ուղություններով կաշխատենք եւ հնարավորը կանենք։ Դա մեր ինչու Հայաստանի միջև 2050 թվականի վերափոխման ռազմավարության մեջ ընդգծված է, որ միջև 2050 թվականը Հայաստանը պետք է նվաճի առնվազն 25 օլիմպիական մեդալ։ Դա հնարավոր չէ անել առանց սպորտային ենթակառուցվածքներում լրջագույն փոփոխություն, հաներդրումներ անելու։ Մի պայմանով, որ մենք դա կանենք ոչ միայն Գյումրիում, այլև Հայաստանի բոլոր մարզերում ու քաղաքներում։ Շնորհակալություն։